ծիմպայի հանգիստ։ Հերթական զբոսանքը այս անգամ Լևոնի հետ։ Լևոնը ջերանով, ես նշանով, իսկ Լուսինն ու նշաններ, Լուսինն ու Սևանել հետապնդում են կաշին։ Հեյ, դու էր։ Նրանք առաջի անգամ են եկել, դաշտ, եւ իջեշություն ասես անում են։ Հո, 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 կաշխելոք։ Հանգիստ, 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 առայժը մեր Լևոնը շատ փորձառու չէ, բայց դա էական չէ, նա քաջաբար դիմանում է թամբին, պարզապես կաշի և ես երկու չարաճճիների վազքից են մի քիչ երան հանգստանում։ Բնությունը պարզապես հրաշալի է, գեղատեսիլ, պարզապես չքնախ, ծառերը գարուն են երկում, չնայած իրեք օրից արդեն ամառ է, ծիերը արշավ, չնայած մենք քայլում ենք հանգիստ, մի խոսքով ծիերը թամբելու, սարերը գնալու ժամանակն է։